Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետն այսօր խորհրդարանում էր։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է կառավարության ծրագրի 2024 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին հիմնական զեկույցը։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո միայն 2024 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտներն ավելի քան կրկնապատկվել են։ Այս արձանագրումով է վարչապետը սկսում իր զեկույցը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով հետհեղափոխական 7 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջե մուտք է եղել հավելյալ 4.2 միլիարդ դոլար, ինչն արդյունքն է թալանի դեմ պայքարի։ Թալանված է ետ բերելու, հանցագործներին պատժելու հեղափոխական օրակարգը մոռացության մատնելը իշխանության հասցեին ամենահաճախ հնչող մեղադրանքն ու քննադատությունն է, նկատում է Փաշինյանը, բայց կտրականապես մերժում այդ քննադատությունը հետևյալ պատճառաբանությամբ։ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունը այո տվել է թալանվածը ետ բերելու, հանցագործներին պատժելու խոստում։ Բայց հեղափոխությունը եւ անձամբ ես խոստացել ենք նաեւ, որ հեղափոխության հաղթանակից հետո Հայաստանում վենդետաներ չեն լինելու, որ Հայաստանը լինելու է օրենքի եւ իրավունքի գերակայության երկիր։ Ուրեմն ինչպես ենք համատեղելու այդ թվում է իրար հակասող օրակարգերը։ Իրականում օրակարգերը իրար չեն հակասում եւ մենք հենց այդ օրակարգերի իրակցմամբ ենք զբաղված եղել եւ շարունակում ենք դրանով զբաղվել, այն է բացառել վենդետաները, վերադարձնել թալանվածը, պատժել հանցագործներին եւ Հայաստանի Հանրապետությունը չդարձնել բեսպրեդելի սև խորշ աշխարհի քարտեզի վրա, այլ ընդհակառակը օրենքի գերակայությունը դարձնել անշրջելի եւ ինստիտուցիոնալ։ Սա հարցի իրավաքաղաքական եւ բարոյական կողմն է, ասում է կառավարության ղեկավարը, ներկայացնելով նաեւ գործնական կողմը։ Ըստ նրա, խնդիրն այն է, որ թալանվածը պահեստավորված չէ մի կոնկրետ հասցեում, որ գնաս, բարձես բեռնատարները եւ վերադարձնես, թալանվածը տեղաբաշխված է տարբեր տեղերում, տարբեր ձևերով։ 2019 թվականից սկսել ենք թալանի գործյան հանգույցը արձակելուն ուղղված համակարգ ձևավորել։ Այդ գործը արել ենք հետևողական ու սկզբունքորեն։ Այդ գործը հետևողականորեն շարունակել ենք COVID-ի համավարակի, պատերազմի, ետպատերազմյան ճգնաժամի, տարածաշրջանային էսկալացիաների, համակարգային թալանի դիրքերից հանդես եկող քաղաքական ուժերի դիմադրության, աշխարհակարգի փլուզման, Հայաստանի ժողովրդավարական իմիջը միջազգայինորեն պահպանելու կենսական անհրաժեշտության պայմաններում, զուգահեռ տնտեսությունը աճեցնելով աննախադեպ չափերով 43.5%-ով։ Այս համատեքստում վարչապետն անդրադառնում է նաև դատաիրավական ոլորտում իրականացրած փոփոխությունների։ Նիկոլ Փաշինյանի խոսքով Հայաստանում այսօր գործող դատավորների կազմը մոտավորապես 60%-ով նշանակվել է 2018 թվականից հետո։ Բացի դա 0-ից նոր հակակոռուպցիոն դատարան է ստեղծվել։ Իսկ ապօրինի գույքի բռնագանձման համակարգի ներդրման արդյունքում Հայաստանի Հանրապետությանն է վերադարձվել շուրջ 210 միլիարդ դրամի գույք եւ դրամական միջոցներ։ Կառավարության ղեկավարն ընդգծում է նաև քաղաքացու լավ կամ վատ ապրելու չափանիշ ոչ միայն այն է, թե որքան է ինքնանձամբ վաստակում, այլև այն, թե որքան է ինքնանձամբ հարկ վճարում պետական եւ համայնքային բյուջե, որովհետեւ ըստ նրա հնարավոր չէ լավ ապրել ցեխակոլոր ճանապարհներ, մութ ու խավար փողոցներ ունեցող, ծառից ու ծաղկից զուրկ զբոսայգի ու պուրակ չունեցող, խմելու եւ ոռոգման ջրի համակարգեր, կոյուղի չունեցող բնակավայրերում։ Կապ չունի շաբաթը քանի անգամ ես մսով ճաշ ուտում։ Եթե ապրում ես այդպիսի ամբարիկարգ միջավայրում, ուրեմն աղքատ ես։ Ուզում ես օրը 6 անգամ մսով ճաշ կեր։ Եթե տեղ ես այդ միջավայրում ես ապրում, ուրեմն աղքատ ես։ Ուրեմն բարեկեցությունը քեզնից հեռու է այնքան, ինչքան Պլուտոնը արևից։ Կարելի է շաբաթը ոչ մի անգամ մսով ճաշ չուտել ու լինել շատ ավելի բարեկեցիկ համայնքում ունենալով կամ թաղամասում, լավ դպրոց, մանկապարտեզ, բարեկարգված փողոց ու զբոսայգի, բարեկարգ ու լուսավոր փողոց եւ այլն եւ այսպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը վերահաստատում է անվտանգությունը մարդու բարեկեցության առանցքային գործոններից է, հացին առնվազն հավասար։ Վարչապետը հիշեցնում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման շուրջ քննարկումների փուլում են։ Փաշինյանը հայտարարում է պատրաստ է Հայաստանի ժողովրդի անունից իր ստորագրությունը դնել համաձայնագրի տակ, մինչդեռ Ադրբեջանը համաձայնագրի ստորագրումը պաշտոնական մակարդակով կապում է երկու հարցի հետ։ Դրանցից առաջինը ԵԱՀԿ Մինսկի խմբի կառույցների լուծարումն է։
Եթե մենք փակում ենք ԼՂ հակամարտության էջը, իսկ մենք դա անում ենք, ինչ իմաստ ունի հակամարտությամբ զբաղվող կառույցի գոյությունը։ Բայց ԵԱԿ Մինսկի խումբը առնվազն դե ֆակտո ունի ավելի լայն համատեքստ, եւ մենք ուզում ենք համոզված լինել, որ Ադրբեջանը Մինսկի խմբի լուծարումը չի դիտարկում որպես Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը Ադրբեջանի տարածքում փակելուն եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք տեղափոխելուն ուղղված քայլ։ Փարատելու համար այս մտահոգությունը մենք Ադրբեջանին առաջարկում ենք խաղաղության համաձայնագիրը եւ Մինսկի խմբի կառույցները լուծարելու մասին ԵԱԿ-ին ուղղված համատեղ դիմումը ստորագրել միաժամանակ։ Ինչ վերաբերում է սահմանադրությանը, ապա Փաշինյանի խոսքով, եթե մեր սահմանադրության հետ կապված Ադրբեջանի դիրքորոշումը ոչ թե պատրվակ է, այլ անկեղծ մտահոգություն, այդ մտահոգությունը փարատելու ամենաարդյունավետ միջոցը ոչ թե համաձայնագիրը չստորագրելն է, այլ ստորագրելը, որովհետև մեր օրենսդրությամբ կառավարությունը պարտավոր է խաղաղության համաձայնագրի տեքստն ուղարկել Հայաստանի սահմանադրական դատարան, դրա համապատասխանությունը մեր սահմանադրության հետ ստուգելու համար։ Եթե բարձր դատարանը որոշի, որ համաձայնագիրը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, այդ պարագայում համաձայնագիրն ազգային ժողովում վավերացնելու ոչ մի խոչընդոտ չի լինի եւ խորհրդարանում վավերացնելուց հետո կգործի սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետը, որտեղ ասվում է Հայաստանի Հանրապետության վավերացրած միջազգային պայմանագրերի եւ օրենքների նորմերի միջև հակասության դեպքում կիրառվում են միջազգային պայմանագրերի նորմերը։ Վարչապետի գնահատմամբ պատերազմի որևէ հիմնավորում չկա։ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, միջազգայինորեն ճանաչված սահմանների անխախտելիությունը, ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառման անթույլատրելիությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները արժանի են խաղաղության եւ խաղաղ համակեցության։ Պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Վահագն Ակոբյան, Հորիզոն։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի, Եվրոպայի եւ արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոյի հետ։ Զրույցի ընթացքում նախարարները քննարկել են Հայաստան-Ֆրանսիայի երկկողմ գործընկերության օրակարգային հարցեր։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է տարածաշրջանում անվտանգային իրավիճակը եւ Հարավային Կովկասում խաղաղության հաստատման ուղղված շարունակական ջանքերը, այդ թվում ընդգծելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի կնքման կարեւորությունը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը բարձր է գնահատել այդ ուղղությամբ Ֆրանսիայի, այդ թվում նախարար Բարոյի կողմից ցուցաբերված հետաքրքրությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Բրյուսելում հանդիպել է պաշտպանության հարցերով եվրոպական հանձնակատար Էնդրյուս Կուբլիուսի հետ։ Նրանք քննարկել են պաշտպանության ու ռազմարտունաբերության ոլորտում երկկողմ համագործակցության հեռանկարները։ Արմեն Գրիգորյանը ներկայացրել է Հայաստանի կառավարության կողմից պաշտպանական ու ռազմական արդյունաբերությունը զարգացնելու ուղղությամբ իրականացվող աշխատանքները եւ ոլորտային առաջնահերթությունները։ Էնդրյուս Կուբլիուսն էլ ներկայացրել է պաշտպանության ու ռազմարտունաբերության ոլորտում Եվրամիության առաջնահերթությունները եւ դրանց շրջանակներում մշակված ռազմավարական հայեցակարգերից բխող գործողությունների ծրագիրը։ Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակներում Հայաստանի արտաքին գործերի նախարարը հարցազրույց է տվել թուրքական NTV հեռուստաընկերությանը։ Խոսելով հաղորդակցության ապաշրջափակման գործընթացից, Արարատ Միրզոյանը ասել է, որ այդ նախագիծը տարածաշրջանային մակարդակով ունի լոգիստիկ պատկերը արմատապես փոխելու ներուժ։ Մենք գիտակցում ենք, որ ենթակառուցվածքների ապաշրջափակման պարագայում Հայաստանը լինելու է առաջին շահառուներից մեկը։ Մեր մտահոգությունն այն է, որ ադրբեջանական կողմի մոտեցման մեջ որոշ նշաններ կան, որոնք կարող են ընկալվել որպես արտատարածքային վերահսկողության բաղադրիչներ։ Այդպիսի միջանցքի տրամաբանությունը, որը ենթադրում է որոշակի սուվերենության սահմանափակումներ, մեզ համար անընդունելի է։ Օրինակ, ես կարծում եմ, սա կարող է հետաքրքիր լինել նաև թուրքական հասարակության համար։ Մենք առաջարկել ենք Ադրբեջանի Հանրապետությանը բացել երկկողմ երկաթուղային ենթակառուցվածքները, այսինքն այնպես անել, որ երկու կողմերը կարողանան լիարժեք օգտագործել միմյանց երկաթուղային ցանցերը։ Մենք նաև համոզված ենք, որ հաղորդակցության ապաշրջափակման այս գործընթացը կտանի դեպի տարածաշրջանային փոխկապակցվածության ամբողջական վերականգնում, այդ թվում երկաթուղային կապի վերագործարկում Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Եվ մենք անկեղծորեն շահագրգռված ենք այդ հարցում։ Մեր համոզմունքն է, որ եթե հաջողություն գրանցվի հայ-թուրքական ուղղությամբ եւ իրականացվի սահմանի բացումը, դա կարող է դրական ազդակ դառնալ նաև հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացի համար։
Հունգարիան կրկին խոչընդոտում է Հայաստանին ռազմական հարցերում Եվրամիության կողմից օգնության ցուցաբերմանը։ Պաշտոնական Բուդապեշտը շարունակում է իրեն դրսևորել որպես Ադրբեջանի շահերի պաշտպանը Բրյուսելում եւ Ստրասբուրգում։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչպես են գնահատում այս ամենը եվրոպական մայրաքաղաքներում։ Հիշեցնեմ, անցած ամիս Եվրամիության արտաքին հարաբերությունների հարցերով գլխավոր ներկայացուցիչ Կայա Կալասը առաջարկել էր Եվրամիության անդամ պետություններին քննարկել Հայաստանին Եվրամիության խաղաղության հիմնադրամից եւս 10 միլիոն եվրո հատկացնելու հարցը։ Հայաստանի արտաքին սպառնալիքներին դիմակայելու համար է այս գրանտը առաջարկվում եւ ըստ ընդունված կանոնի բոլոր անդամ պետությունները պետք է դրական եզրակացություն ունենան, որպեսզի նախաձեռնությունը ի կատարածվի։ Եվ ոնց հասկանում եմ, Հունգարիան այս հարցում կրկին վերապահումներ ունի եւ այս հարցը նաեւ քննարկվել է Լյուքսեմբուրգում, ուր երեք հավաքվել էին Եվրամիության անդամ պետությունների արտգործնախարարները։ Ոնց հասկանում եմ, այս հարցին հատուկ անդրադարձ է եղել եւ ոչ մի որոշում կայացնել չի հաջողվել։ Ըստ որոշ, իհարկե, ոչ պաշտոնական տեղեկությունների, Հունգարիան կրկին օգտվել է վետոյի իր իրավունքից։ Պետք է ընդգծեմ, որ մի քանի օր առաջ կամ մի քանի շաբաթ առաջ, մարտի 24-ին, եթե չեմ սխալվում եմ, Հայաստանի արտգործնախարարը հեռախոսազրույց է ունեցել հունգարացի իր գործընկերոջ Պետեր Սիարտոյի հետ, ենթադրում եմ, որ քննարկվում էր նաև այս հարցը, բայց ոչ մի առաջխաղացում այս հարցում չկա։ Հիշեցնեմ, նույն կեցվածքներ Հունգարիան դրսևորել անցած տարի, երբ նույնպես քննարկվում էր Եվրամիության խաղաղության հիմնադրամին Հայաստանին եւս առաջին 10 միլիոն այդ դոլարի եվրոյի հատկացման հարցը։ Այն ժամանակ Հունգարիան պատճառաբանում էր, որ եթե Հայաստանին տրվում է, ուրեմն թող Ադրբեջանին էլ հատկացվի։ Փոքրինչ անտրամաբանական պահանջ է, եթե նկատի ունենանք, որ այս գրանտի նպատակն է օգնել Հայաստանին դիմադրել արտաքին սպառնալիքների։ Անտրամաբանական է, երբ օգնում են միաժամանակ եւ զոհին եւ նրա վրա հարձակվողին։ Մյուս կողմից մի պետություն, որի ռազմական բյուջեն 4 միլիարդ դոլար է, հազիվ թե կարիքն ունի ինչ-որ 10 միլիոն եվրոյի։ Ինչևէ, այն ժամանակ եվրոպացիները զիջեցին հունգարացիների ճնշմանը եւ պահանջին, սակայն ոնց հասկանում եմ, այս անգամ սկզբունքայնություն են դրսևորում եւ պահանջում են, որպեսզի Հունգարիան հրաժարվի իր վետոյից։ Արտյոմ, ինչով է պայմանավորված Հունգարիայի այս պահվածքը։ Դե Հունգարիան վաղուց արդեն Ադրբեջանի այսպես ազդեցության գործակալի դերն է ստանձնել Եվրոպայում, պատճառը հավանաբար գլխավոր պատճառը նավթային եւ գազային կախվածությունն է, որը Բուդապեշտը ունի Բաքվից։ Ժամանակին Հունգարիայում փորձեցին Հայաստանի այսպես ցուցադրական դրական բարի կամքի դրսևորում, այսպես հանդիսացող քայլեր ցուցադրել Ռամիլ Սաֆարովի այդ սկանդալային պատմությունից հետո, դե Հունգարիայի միջնորդությամբ ադրբեջանցիները 5 ռազմագերին հանձնեցին Հայաստանին, Հունգարիան մոտ 1000 արցախցի փախստականների երեխաների ամառային ճամբար ուղարկեց իր տարածքում, Կարմիր խաչի Հայաստանի ընկերությանը Հունգարիան ինչ-որ գումար էր հատկացրել փախստականներին օգնելու համար, Բուդապեշտում հայկական եկեղեցին էին վերանորոգել, բայց սրա հետ զուգահեռ Բուդապեշտը շարունակում է այսպես տարօրինակ կեցվածքը իր այդպես ցուցաբերել, օրինակ նախանցած տարի կրկին օգտագործել էր վետոյի իր իրավունքը, երբ քննարկվում էր Եվրամիությունում ադրբեջանական ագրեսիան Արցախի դեմ դատապարտող այդ բանաձևը։ Արդյունքում Եվրամիության արտաքին հարաբերությունների հարցերով գլխավոր ներկայացուցիչը իր անունից տարածեց այդ հայտարարությունը եւ կշիռը այդ փաստաթղթի դրա հաշվին նվազեց։ Կամ օրինակ անցած տարի ֆրանսիական L'Opinion թերթը վկայակոչելով սեփական տեղեկացված աղբյուրները դիվանագիտական բնագավառում հայտնել էր, որ Ֆրանսիան ու Նիդերլանդները առաջարկել էին Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառել Արցախի դեմ ագրեսիայի պատճառով, սակայն Հունգարիան եւ Ռումինիան կրկին օգտագործել են վետոյի իրենց իրավունքը։ Արտյոմ, արդյոք Հունգարիայի համար Ադրբեջանը այդքան մեծ նշանակություն ունի։
Իրականում ոչ այդքան, պարզապես սա եւս մեկ հնարավորություն է Հունգարիայի կողմից հակադրվելու Եվրամիությանը։ Հունգարիան ձգտում է ցանկացած առիթ օգտագործել Եվրամիությանը հակադրվելու, դե իսկ գլխավոր խնդիրը իհարկե Ուկրաինան է, Ուկրաինայի եվրոինտեգրումն է, Ուկրաինային ռազմական օգնության ցուցաբերումն է եւ Ռուսաստանի դեմ եվրոպական պատժամիջոցներն են։ Հենց այս հարցերում է, որ Հունգարիան, այսպես բացահայտ հակադրվում է Եվրամիության անդամ մյուս պետություններում, ըստ էության ստանձնելով 5-րդ Շարասյան դերը, ինչը իհարկե դուրս չի գալիս Եվրոպայում շատ-շատերին։ Դա էր պատճառը, որ անցած տարի Բելգիան, որ այդ ժամանակ նախագահող պետություններ Եվրամիությունում, առաջարկել էր վերանայել կանոնադրությունը, մասնավորապես 7-րդ կետը կանոնադրության, որը նաև հենց ենթադրում է այդ վետոյի իրավունքը։ Այսինքն, նպատակն էր զրկել Հունգարիան վետոյի իր իրավունքից, ահա այսպես հեշտ օգտվելու հնարավորությունից։ Հարցը ոնց հասկանում եմ դեռևս քննարկվում է եւ եթե այդպիսի լուծում ի վերջո տրվի, կարծում եմ Հայաստանին ավելի հեշտ կլինի շարունակել իր դիվանագիտական աշխատանքը եվրոպական ուղղությամբ, բայց այստեղ նաեւ բարդություններ կան, քանի որ ըստ որոշ տեղեկությունների Սլովենիան է խանգարում դրան կամ վատագույն դեպքը Սլովենիան կարող է դառնալ երկրորդ Հունգարիան։ Դա հաշվի առնելով հավանաբար Եվրամիության գերտերությունները ձգտում են պես երկխոսության ճանապարհով հարցը լուծել եւ ժամանակ են ձգում, կարծում եմ հաշվի առնելով այն, որ գալիք տարի Հունգարիայում խորհրդարանական ընտրություններ են, իսկ Վիկտոր Օրբանի կուսակցության վարկանիշը շարունակում է նվազել եւ ամեն ամիս ել ավելի է նվազում։ Երկու շաբաթ առաջ Հունգարիայի մայրաքաղաքում մեծ բողոքի ցույց էր, որի ներկայացած մասնակիցները պահանջում էին արտահերթ ընտրություններ եւ վարչապետի հրաժարական։ Այս սցենարը եւս կարող է իրատեսական լինել, հավանաբար Բրյուսելում եւ Ստրասբուրգում սպասում են այս հարցի հանգուցալուծմանը, որից հետո կորոշեն թե ինչպես են վարվելու Հունգարիայի հետ։ Շնորհակալություն, Արտյոմ։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։ Եթերում հորիզոնն է։ Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության պայմանագիրը համապատասխանում է տարածաշրջանի բոլոր երկրների շահերին, այս մասին հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախկին նախարար Հուլուսի Ակարը, նշելով, որ Անկարան աջակցում է այս ուղղությամբ ձեռնարկվող քայլերին։ Տարածաշրջանային եւ միջազգային անցուդարձի մյուս նորությունները տեսաշարում։
Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև անուղղակի բանակցությունների հաջորդ փուլը տեղի կունենա Օմանի մայրաքաղաք Մասկատում ապրիլի 19-ին։ Այս մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Էսմայիլ Բաղային։ Ապրիլի 12-ին Օմանում կայացել էր ԱՄՆ-ի եւ Իրանի ներկայացուցիչների հանդիպումը, որտեղ քննարկվել էին իրանական միջուկային ծրագրի շուրջ ստեղծված իրավիճակի կարգավորման պարամետրերը։ Իրանի պատվիրակությունը ներկայացնում էր երկրի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին, իսկ ամերիկյան կողմը ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը։ Հանդիպման ընթացքում կողմերը դիրքորոշումներ էին փոխանակել Իրանի միջուկային ծրագրի եւ Իրանի դեմ պատժամիջոցների վերացման հարցի վերաբերյալ։ Սթիվ Ուիթքոֆը հայտարարել է, որ ԱՄՆ-ն մտադիր է հասնել Իրանի միջուկային ծրագրի կրճատմանը։ Նրա խոսքով Վաշինգտոնը պատրաստ է փոխզիջման գնալ Թեհրանի հետ։ Իրանը պետք է ձերբազատվի միջուկային զենքի հայեցակարգից, նրանք չեն կարող միջուկային զենք ունենալ։ Այս մասին կրկին հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Եթե պետք է իսկապես կոշտ միջոցներ ձեռնարկել, մենք դա կանենք, մինչև անգամ կարող ենք ոչնչացնել Թեհրանի միջուկային օբյեկտները։ Իրանը հզոր երկիր է, չեմ կարծում, որ նրանք մեզ հետ խնդիրներ ունեն, եւ ես նույնպես չեմ ուզում, որ մենք նրանց հետ խնդիրներ ունենանք։ Ես խաղաղություն եմ ուզում։ ԱՄՆ նախագահը նաև նշել է, որ Թեհրանը ցանկանում է Վաշինգտոնի հետ գործ ունենալ, բայց չգիտի ինչպես։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն ասել է, որ Մոսկվան հասկանում է Վաշինգտոնի հետ փոխշահավետ գործարքի եւ նործուղակի տարբերությունը։ Եվ հիմա, երբ մեզ առաջարկում են, ինչպես Դոնալդ Թրամփն է ասում, գործարքներ, մենք դա լավ իմաստով ենք ընկալում։ Մենք հիանալի հասկանում ենք, թե ինչ տեսք ունի փոխշահավետ գործարքը, որը մենք երբեք չենք մերժել, եւ ինչ տեսք ունի այն գործարքը, որը կարող է մեզ մեկ այլ ծուղակի մեջ գցել։ Կոմերսանտ թերթին տված հարցազրույցում Լավրովը նշել է, որ իզուր չէր, որ նախագահ Վլադիմիր Պուտինը ելույթ ունենալով հատուկ ռազմական գործողության ամենաթեժ պահին ասել է, որ իրենք սովորել են իրենց դասերը եւ ամեն ինչ երբեք այնպես չի լինի, ինչպես եղել է մինչեւ 2022 թվականի փետրվարը։ Միաժամանակ ռուս դիվանագետն ընդգծել է, որ Վաշինգտոնի հետ հարաբերությունների վերականգնումից հետո Մոսկվան չպետք է թույլ տա տնտեսական, տեխնիկական, ռազմական եւ այլ ոլորտներում կախվածության կրկնությունը։ Նախարարը խոսելով Միացյալ Նահանգների հետ Ուկրաինայի հարցով բանակցությունների մասին նշել է, որ հիմնական բաղադրիչների շուրջ համաձայնության գալը դժվար է։ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆն էլ Fox News-ի եթերում ասել է, որ Միացյալ Նահանգներն առաջ է շարժվում Ռուսաստանի հետ Ուկրաինայի հարցով գործարքի շուրջ բանակցություններում։ Ուիթքոֆը նշել է, որ Սանկտ Պետերբուրգի բանակցություններն իրեն համոզել են, որ Պուտինը մշտական խաղաղություն է ցանկանում։ Նա հավելել է, որ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև առևտրային գործարքները նույնպես բանակցությունների մաս են կազմել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին էլ հայտարարել է, որ չնայած գործադրվող ջանքերին Ռուսաստանը բացահայտ հրաժարվում է գրակի դադարեցումից։ Զելենսկին նշել է, որ եթե Ռուսաստանի վրա բավականաչափ ուժեղ ճնշում չլինի, ապա պատերազմը կշարունակվի։ Այս ընթացքում Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը Կուրսկի մարզի օդային տարածքում ոչնչացրել են 109 ուկրաինական անօդաչու թռչող սարքեր։ Դրոնների մի մասը սակայն չեզոքացնել չի հաջողվել։ Կուրսկի նահանգապետը հայտարարել է, որ հարվածների հետևանքով հրդեհներ են բռնկվել մարզկենտրոնի 3 բազմահարկ շենքերում։ 1 տարեցկին զոհվել է, եւս 9 մարդ վիրավորվել է։ Նախարարությունից նաև հայտարարել են, որ եւս 3 հատ է խոցվել Վորոնեժի մարզի եւ մեկական անօդաչու թռչող սարք Մոսկվայի, Բրյանսկի եւ Օրյոլի մարզերում։ Թուրքիայի ոստիկանությունը հայտարարել է թմրանյութերի վաճառքով զբաղվող խոշոր հանցավոր խմբի դեմ իրականացված գործողության մասին։ Թուրքիայի ներքին գործերի նախարարը հայտարարել է, որ թուրքական ոստիկանությունը գործողությունն իրականացրել է Գերմանիայի, Իսպանիայի, Բելգիայի եւ Նիդերլանդների իրավապահների հետ միասին։ Համատեղ գործողության արդյունքում ձերբակալվել է 234 մարդ, առգրավել 21 տոննա տարբեր տեսակի թմրանյութ։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունում պաշտոնապես գործարկվել է զանգերի կենտրոնը։ Այսուհետ քաղաքացիները կարող են զանգահարել 8422 կարճ համարով միգրացիայի եւ քաղաքացիության հետ կապված հարցերի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն ստանալու նպատակով։ Կենտրոնի գործարկումը նպատակ ունի բարձրացնել հանրության իրազեկվածությունը ոլորտին առնչվող խնդիրների շուրջ։ Զանգերի կենտրոնի հիմնումը խոսում է միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության քաղաքացիակ կենտրոն օրակարգի հետևողական ձևավորման մասին։ Կենտրոնում սպասարկումն իրականացվում է մի քանի լեզուներով, անգամ Արցախի բարբառով։ Դիանա Հովանիսյանը, ով նույնպես Հայաստան է եկել Արցախից, արդեն 1 ամիս է աշխատում է նոր բացված կենտրոնում, սպասարկում հատուկ բռնի տեղահանված անձանց համար առանձնացված գիծը եւ օգնում հայրենակիցներին։ Զանգերը օրվա կտրվածքով բավականին շատ են լինում, ընդհանուր օրվա մեջ մոտ 500-600 զանգ լինում
է եւ արցախցիներն էլ այդ թվում բավականին զանգում են եւ տարբեր հարցադրումներով սպասում սպառիչ պատասխանների։ Կոնկրետ ավելի շատ այս պահի դրությամբ կապված հետագա արցախցիների ծրագրերի հետ զուտ ավելի շատ քաղաքացիություն ձեռք բերելու հարցադրումներ են անում։ Իսկ ինչու է կարևոր զանգերի կենտրոնի հիմնումը, քանի որ երկար տարիներ միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունը քաղաքացիներին սպասարկել է թեժ գիծ ֆորմատով, առանց հետադարձ կապի հնարավորության։ Ըստ ծառայության պետ Նելի Դավթյանի, դա է եղել պատճառը, որ անհասկանալի է եղել, թե որքան է ռեալ պահանջարկը։ Ներդրումից հետո սպասվում են նոր փոփոխություններ ծրագրային առումով։ Այո, մենք ինքնապատասխանիչի ձևաչափով եւ նաեւ այս պայմանը մշակում ենք ինքնապատասխանիչ մենյու, այսինքն մարդիկ կարողանան լսել իրենց կողմից հաճախ բարձրաձայնվող հարցերի պատասխանները առանց օպերատորին միանալու եւ ինքնապատասխանիչի ձևով բաշխում ենք զանգերը ըստ թեմաների, որպեսզի ավելի նեղ մասնագիտացված հեռախոսավարներ կարողանանք պատրաստել եւ առավել սպառիչ պատասխաններ հնչեցնել։ Օտարերկրացիների գծով ունենք առանձին մասնագիտացված ստորաբաժանում քաղաքացիության հարցերով, անձնագրային հարցերով եւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված անձանց հարցերով։ Կարևոր եմ համարում այս նախաձեռնությունը, ուրախ եմ արձանագրելու նաեւ, որ հենց այս մասով զանգին պատասխանում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձ եւ երբեմն այս բարբարային հաղորդակցությունը առավել վստահություն է հաղորդում շփմանը։ Ասելով զանգերի կենտրոն, պատկերացնում ենք ահռելի տարածք, որտեղ կան բավականին շատ աշխատակիցներ, բայց իրականությունն այլ է։ Կենտրոնը փոքր է, քիչ, բայց պրոֆեսիոնալ սպասարկող թիմով։ Նշեց Նելի Դավթյանը, հավելելով, որ մոնիթորինգի արդյունքների համաձայն գրեթե ամեն օրվա վերջում բաց թողնված զանգերի ցուցանիշը լինում է 0։ Նարինե Բարսեղյանի խոսքով սպասարկման որակի գնահատման մի շարք գործիքներ բարելավվել են Եվրոպական խորհրդի աջակցության միջոցով։ Զանգեզոր համակարգի ներդրումով մենք կարողանում ենք ապահովել զանգերի անհամեմատ մեծ թողունակություն, իրականացում է զանգերի բաշխում, որակի վերահսկողություն, կատարում է գաղտնալսում, ինչպես նաև իրականացվում է մոնիթորինգ։ Բաժինը զանգերի կենտրոնի ներդրմամբ, Զանգեզոր համակարգի ներդրմամբ բաժինը ներդրվեց ավելի պրոֆեսիոնալ հիմքերի վրա եւ բաժինը մարդը կարիքի մեջ բարեգործական կազմակերպության կողմից բազմաթիվ անգամներ մասնակցել է վերապատրաստման դասընթացների։ Կենտրոնի բացմանը ներկա էր նաև Եվրոպայի խորհրդի ծրագրերի համակարգման տնօրենության բաժնի ղեկավար Շնուց Դյուրը, ով կարևորեց կենտրոնի բացումը արցախցիներին արագ եւ մատչելի տեղեկատվություն տրամադրելու տեսանկյունից։ Նա նաև նշեց, որ Եվրախորհուրդը փորձել է արագ հարմարեցնել ծրագրերը, շեշտը դնելով փախստականներին օգնություն տրամադրելու վրա։ Մենք ոչ միայն ժապավեն ենք կտրում, որը խորհրդանշական եւ կարեւոր է, այլև արդեն ունենք այն հնարավորությունը, որ լսենք ձեր կարծիքները, թե ինչպես է կենտրոնը գործնականում աշխատել, ինչ ազդեցություն է ունեցել փախստականների ու քաղաքացիների կյանքում, երբ նրանց տրամադրել եք որևէ տեղեկություն։ Հուսով եմ, որ այդ զանգերի կենտրոնը շարունակական եւ տևական դրական ազդեցություն կունենա ձեր աշխատանքի վրա, նպաստելով տեղեկատվական ծառայությունների մատուցմանը։ Ծրագրերի նպատակների մասին խոսելիս նշվեց, որ այն նախատեսում է Հայաստանի իշխանություններին տրամադրել համապատասխան աջակցություն տեղահանված անձանց ու փախստականների կարիքները հոգալու համար։ Զվարթ Ղազարյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ 2025 թվականի մարտ ամսին մատակարարված վերահաշվարկված բնական գազի եւ գազասպառման համակարգի տեխնիկական սպասարկման մատուցված ծառայության արժեքի վճարման վերջնաժամկետը 2025 թվականի ապրիլի 16-ն է։ Ապրիլի 16-ից հետո 3 օրվա ընթացքում վճարում չկատարած բաժանորդների գազամատակարարման դադարեցման աշխատանքները կսկսվեն ապրիլի 21-ից։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը նաև տեղեկացնում է, որ ապրիլի 17-ին գազամատակարարման պլանային դադարեցումներ են նախատեսվում Այնթափ բնակավայրում եւ Սարիթաղ թաղամասում։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով ապրիլի 17-ին ժամը 10-ից մինչև ժամը 18-ը կդադարեցվի Արարատի մարզի Այնթափ բնակավայրի մի հատվածի գազասպառողների հարակից տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների, ժամը 10-ից մինչև ժամը 15-ը Երևան քաղաքի Էրեբունի վարչական շրջանի Սարիթաղ թաղամասի 5-րդ եւ 6-րդ փողոցների առանձնատների գազասպառողների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը եւ խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram ալիքին։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։